Հարգելի ուղդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։ Սիրելի ուղդիրներ, այսօր մենք կզրուցենք աղանների մասին։ Եթերում ձեզ հետ են արժանապատիվ Տերմեսրոպ Քահանա Արամյանը և Մանո Քերգինյանը։ Օրհնեցեք Ձեր հայր։ Աստված օրհնի։ Աղանների թեման կարծես թե ծեծված թեմա է, սակայն երբ բավականին հաճախ հանդիպում ես այդ երևույթին, լինի դա աղանդավորի հետ հանդիպում, մարդկանց կողմից հարցադրումներ կապված աղանների այս կամ այն պնդման հետ, պետական քաղաքականության դրսևորումներ, չես կարող նորից ու նորից չանդրադառնալ դրան, փորձելով վերլուծել, հասկանալ պատճառները, հստակեցնել սեփական դիրքորոշումը և գտնել լուծումներ։ Տուրք տալով հաղորդաշարի ավանդույթին, նախ լսենք մեր ռեպորտաժը, թե ընդհանրապես մարդիկ ինչ վերաբերմունք ունեն աղանդների վերաբերյալ։ Ասացեք, խնդրեմ, ինչպես եք վերաբերում աղանդներին։ Նախ հարցին պատասխանելու համար երևի պետք է ճշտել ինչի աղանդը, ըստ այդմ էլ պատասխանը տալ, եթե չեմ սխալվում, պատմականորեն աղանդ ձևակերպել են բոլոր այն հոգևոր շարժումները, որոնք դեմ են եղել եկեղեցում կամ դուրս են եղել եկեղեցում վարչական կամ աստվածաբանական սկզբունքներից։ Հետևաբար աղանդը ինքնին դեմ է առկա եկեղեցական կառույցին, երևի իմ վերաբերմունքը ընդհանուր առմամբ բացասական է։ Ինչու՞։ Մեծ դեր է ունեցել մեր եկեղեցին մեր ժողովրդի կյանքում, որպես առաջին քրիստոնյա ժողովուրդ, պաշտոնական քրիստոնեություն ճանաչած առաջին ժողովուրդներից մեկը, հետևաբար եկեղեցու դեմ դուրս եկող որևէ կամ մեր եկեղեցու սկզբունքներին դեմ դուրս եկող որևէ շարժում համարում են բացասական երևույթ ազգային շահերից ելնելով եւ պետական շահերից ելնելով։ Իսկ այ մարդու իրավունքների տեսանկյունից ճիշտ է թույլ տալ նրանց ազատ գործունեությունը կամ թույլ չտալ, ձեր կարծիքը։ Ինձ թվում է ձեր երկրորդ ճշգրտում ավելի ճիշտ էր, որովհետեւ մարդու իրավունքների տեսանկյունից մարդու ունի բնականաբար հավատի եւ դավանանքի ազատություն, սակայն որոշակի սահմանափակումներ անհրաժեշտ են։ Տվյալ դեպքում կառավարության, պետության կամ նույն եկեղեցու ներկայացուցիչները պետք է լուրջ ուսումնասիրություն կատարեն, թե արդյոք նման աղանդների գործունեությունը չի ծավալվում այն աստիճանի, որ դեմ լինի մեր ազգային եկեղեցական և տվյալ դեպքում վարչական որոշակի խնդիրներին։ Ասացեք, խնդրեմ, ինչպես եք վերաբերում աղանդներին։ Աղանդներին ինչպես կարելի է վերաբերվել։ Կարծում եմ, թե անընդունելի են աղանդները մեր փոքրիկ երկրում։ Ինչու՞, կարող եք հիմնավորել։ Որովհետև լինելով փոքր ազգ, փոքրաթիվ, մենք պիտի բոլոր դեպքերում շատ հավաքական լինենք։ Եվ ասենք այս դեպքում այդ հավաքական ուժերից մեկը դա եկեղեցին է, հավատն է։ Եվ կարծում եմ, եթե հավատը մեկն է, դա ինչ խոսք ավելի է, չէ՞, մտերմացնում, ուժեղացնում մարդու, ընդհանրապես ժողովրդին։ Աղանդը ինչ է, աղանդը բոլոր դեպքերում քայքայիչ է, մանավանդ էլի եմ ուզում շեշտել մեզ համար, հայերիս։ Պետք է ընդհանրապես թույլ չտալ մարդու իրավունքի տեսանկյունից այս աղանդների ազատ գործունեությունը։ Մարդու իրավունքները դա շատ լավ հասկացողություն է, բայց չի կարելի մարդու իրավունքը կապել բարձիթողության հետ, ասենք անարխիայի հետ։ Իսկ գտնում եք, որ աղանդների գործունեությունը պետք է ընդհանրապես թույլ չտալ, թե այդ սահմանափակումը պահել որոշակի աստիճանի վրա։ Ես այսպես եմ կարծում, այն աղանդը, որը, դե որ աղանդը արդեն լավ չի, բայց եթե նրանք ընդունում են եւ Աստծուն, եւ Քրիստոսին, եւ Սուրբ Հոգուն, այսինքն Սուրբ Երրորդությունը, այդ աղանդը մի կերպ կարելի է տանել։ Իսկ եթե նրանք ընդունում են միայն Հորը, Աստծուն, եւ չեն ընդունում Սուրբ Հոգի եւ Քրիստոսին, դա ինձ համար անընդունելի է, եւ նման աղանդը իսկապես պետք է շատ խիստ մոտենալ։ Ասացեք, խնդրեմ, ինչպես եք վերաբերում Հայաստանում աղանդների գոյությանը։ Չեմ վերաբերում։ Իսկ ըստ ձեզ մարդու իրավունքի տեսանկյունից ճիշտ եք համարում աղանդավորների ազատ գործունեության թույլատրմանը Հայաստանում։ Մարդու իրավունքների տեսանկյունից ցանկացած աղանդի արգելումը պետք է որակապես հաստատվի որոշակի չափանիշներով։ Քանի Հայաստանը չի որոշել այն չափանիշները, թե ինչ է աղանդավորական շարժումը, պետությունը ինքը որևէ կերպ չի կարող արգելել նրանց գործունեությունը։ Ցավոք, Հայաստանի պետությունը երևի ամենաքիչը հետաքրքրում է այս ընդ Եթե խոսենք սահմանափակումների մասին, գտնում եք, որ ամբողջովին պետք է սահմանափակվեն վերջիններից գործողությունները երկրում, թե որոշակի աստիճանի վրա պետք է դրվեն դրանք։ Մենք շատ ենք օգտվում միջազգային, եվրոպական փորձից, սակայն երբ հարցը գալիս է իրոք օգտվելուն լուրջ խնդիրներում, ցավոք չենք օգտվում։ Ֆրանսիան ունի կոնկրետ օրենք, որով ուղղակի արգելում է այսպես կոչված վտանգավոր աղանդների գործունեությունը։ Եթե աղանդը ուղղակի սպառնում է հասարակության եւ մարդու
առողջության, այդ թվում նաև հոգեկան եւ բարոյական առողջությանը, իհարկե պետք է արգելվի։ Ասացեք, խնդրեմ, ինչպես եք դուք վերաբերվում աղանդներին։ Իհարկե հանրապետությունում նրանց ակտիվ գործունեությանը ես դեմ եմ եւ կարծում եմ, որոշակի սահմանափակումներ պետք է մտցվեն։ Դա չի նշանակում մարդու իրավունքների ոտնահարում, այլ պարզապես նրանց գործունեությունը որոշակի շրջանակների մեջ պետք է առնվի, որովհետեւ կարծում եմ, այսպես չի կարող շարունակվել։ Պետք է լինեն որոշակի սահմանափակումներ, որովհետեւ բոլորովին ազատ այսօր ոչ ոք չի գործում եւ նույնիսկ շարքային քաղաքացին բոլորովին ազատ չի կարող գործել։ Տերեր, չնայած մեր ռեպորտաժը ընդամենը 4 մարդու է հարցազրույցի հրավիրել, այնուամենայնիվ կարծում եմ դժվար է ժխտել այսօր, որ մեր հասարակության մեջ առկա է որոշ բացասական վերաբերմունք աղանդների նկատմամբ, իհարկե բացառությամբ աղանդավորական շարժումներին հարող մասից։ Այնուամենայնիվ աղանդը երևույթ է լուրջ տարանջատման գիծ է տանում հասարակության անդամների միջև, եւ հետեւաբար դրա որպես այդպիսին բնորոշումը շատ էական է դառնում մարդկանց եւ խմբերի նկատմամբ վերաբերմունք ձևավորելու տեսանկյունից։ Հիմա առաջին հարցը շատ ստանդարտ է, որը համոզված եմ ուղղակի կանխում է մեր ռադիոլսողներին, այն է, որն է աղանդի բնորոշումը եկեղեցու տեսանկյունից։ Նախ այս մարդկանցից, որոնք մասնակցել են հարցմանը, մեկը բավականին մոտեցավ աղանդի սահմանմանը, ասելով, որ դա եկեղեցական, ուրեմն վարդապետությունից կամ ուսմունքից շեղված մի ուսմունք է կամ այդ ուսմունքի հետևորդներ են։ Իրականության մեջ աղանդավորություն հասկացողությունը անհնար է սահմանել առանց ուղղափառության, որտեվ եթե մենք աղանդավորությունը որակում ենք որպես շեղում որոշակի ընդունված ուղափար տեսանկյունից, ուրեմն շատ կարևոր է հասկանալ, թե որն է այդ ուղափար տեսանկյունը և ընդունել այդ ուղափար տեսանկյունը։ Այսինքն աղանդի մասին տեսական դատողություններ անելը այդքան էլ շնորհակալ գործ չէ, եթե մենք ինքներս չենք դավանում որոշակի ուղափար հավատք։ Սա շատ կարևոր հարց է։ Այսինքն մարդիկ ենթագիտակցաբար հասկանում են աղանդի վտանգավորությունը, բայց իրենք շատ հաճախ չեն հասկանում ավելի կարևոր մի բան, որ ոչ թե իրենք այդ վտանգը պետք է գիտակցեին, այլ նախ եւ առաջ պետք է ուղափառ, այսինքն ճշմարիտ հավատք ունենան։ Երբ որ խոսում ենք ուղափառ հավատքի մասին, սա պետք է լրջորեն հասկանալ, թե ինչ է, որովհետև դա ինչ-որ կամայական մի մոտեցում չէ հավատքի խնդիրներին, որ պարտապես այսպես են ուզել, այսպես են սահմանել ուղափար հավատքը։ Դա դարերի բյուրեղացում է, դարեր շարունակ ընթացող հոգևոր պրոցեսների բյուրեղացում է, և յուրաքանչյուր ժողովրդի դավանության մեջ արտահայտված է թե այդ ժողովրդի ինքնությունը, թե այդ ժողովրդի աստվածպաշտական ուրեմն կարողությունները, եւ թե նրա ընդհանրապես հոգեվոր ճանապարհի բոլոր սկզբունքները, այլ կերպ ասած դավանությունը, եթե փորձենք մի քիչ ավելի այսպես փիլիսոփայական ձևակերպում տալ դրան, դավանությունը դա տվյալ ժողովրդի գոյության, նրա կարողությունների յուրահատուկ մի խտացումն է։ Ուրեմն հետեւաբար, եթե ոտնձգություն է կատարվում այդ ուղափառ դավանության նկատմամբ, դա ուղղակի ոտնձգություն է տվյալ ժողովրդի գոյության նկատմամբ։ Այսինքն դավանությունը, եթե պատկերավոր կերպով ասենք, դա այն ամուր և անսասան հիմքն է, համաձայն տերունական խոսքի, որի վրա կառուցված է տվյալ ժողովրդի ընդհանրապես ամբողջ կառույցը։ Տերեր, բայց օրինակ մուսուլմաններ ասեն, որ մեր դավանության վրա էլ կառուցվեց մեր կառույցը, այսինքն ամեն ինչ, ինչ որ շեղում է իսլամից, ուրեմն աղանդ է։ Իրեն կարող են այդպես ասել, բայց թույլ տվեք հիմա միայն քրիստոնեության մասին խոսել եւ հետո անցնել մնացած կրոնների քննարկմանը։ Ի վերջո, ասենք նույն քրիստոնեական տեսանկյունից, ոչ միայն քրիստոնեական աղանդների, այլ նաեւ արտաքին կրոնների նկատմամբ կա վերաբերմունք։ Բայց շատ կարևոր է, որպեսզի մենք հասկանանք, թե ինչպես ենք ճշտելու մեր վերաբերմունքը այս կամ այն կրոնի կամ աղանդի կամ կրոնական շարժման հետ, շատ կարևոր է հասկանալ, թե ով ենք մենք եւ ինչի վրա ենք կանգնած։ Եվ ինչու են իրենք շեղվում։ Եվ ինչի ենք հատկապես դրա վրա կանգնած։ Եվ ելնելով դրանից, ուրեմն աղանդավորությունը ավելի պարզ սահմանումով դա շեղում է որոշակի ուղափառ ուսմունքից, բայց աղանդավորությունը դա սոսկ պարզապես տեսական մի շեղում չէ, որ մարդիկ ինչ որ առումով վատ են հասկացել ուղափառությունը կամ վատ են մեկնաբանել ուղափառությունը։ Դա որոշակի ուղափառությունից շեղված
ուսմունքի վրա կառուցված արդեն կրոնական շարժում է աղանդավորությունը։ Նույնիսկ պատմականորեն եղել են այնպիսի աղանդավորական շարժումներ և այսօր էլ կան զանազան շարժումներ, որոնք չունեն այս կամ այն կերպ ձևակերպված կամ հստակեցված որոշակի ուսմունք։ Այսինքն, եթե այդ շեղումը, մենք այդ տեսական շեղումը փորձենք անվանել որպես հերետիկոսություն կամ հերձված և այլն կամ մոլորություն, ապա հնարավոր են մոլորություններ, որոնք կարող են մնալ, ասենք, զուտ տեսական, այսպես ասած, հիմքի վրա և չունենան գործնական շարունակություն, հնարավոր են մոլորություններ, որոնք ունենան տեսական հիմք և գործնական շարունակություն, և հնարավոր են նաև առանց որևէ, այսպես քիչ թե շատ տեսություն ունենալու, պարզապես աղանդավորական կյանքի դրսևորում ունենալ։ Այլ կերպ ասած, աղանդավորությունը նաև ենթադրում է տեսական այս շեղումներից զատ վարքագծի որոշակի ծայրահեղություն, կյանքի որոշակի ծայրահեղություն, որոշակի ծայրահեղ սկզբունքների հետևել, ոչ ընդունված սկզբունքների հետևել։ Օրինակ դերեր։ Օրինակ դարեր շարունակ որոշ աղանների մեջ ընդունված է եղել ծայրահեղ ասկետիզմ, անգամ մինչև սեփական մարմնի անդամներ հատել և այլն, այսպիսի ծայրահեղ դրսևորումներով, որը դատապարտվել է եկեղեցու կողմից, այսինքն դա տանում է որոշակի պրակտիկ ծայրահեղությունների։ Եվ ևս մի կարևոր հանգամանք, այսպես ասած, նշեմ, որ աղանդավորության ընդհանուր հասկացողության մեջ շատ սկզբունքային դեր ունի առաջնորդի հանգամանքը, նաև սկզբնաղբյուրների նկատմամբ վերաբերմունք, այսինքն կրոնական սկզբնաղբյուրների նկատմամբ վերաբերմունքը։ Որպես կանոն աղանդավորական շարժումների մեջ մարդիկ այսպես վաճառում են սեփական ազատությունը և հայտնվում են որոշակի ենթակայության տակ, որպես կանոն ուժեղ հատկություններ ունեցող մարդկանցից։ Ավելին, նույնիսկ այդ մարդիկ շատ հաճախ կրթվում են այնպիսի տեղերում, որտեղ նրանք ուսանում են մարդկանց վրա հատուկ ներգործություն ունենալու որոշակի, այսպես, գիտելիքներ։ Օրինակ կարող եմ բերել սայանթոլոգների առաջնորդ Հաբարդին, որը երկար տարիներ աշակերտել է 20-րդ դարի ամենահայտնի սատանիստներից մեկին, Քրոուլին, որը եղել է արևելյան տաճարի կամ այդ օրդենի անդամ և 20-րդ դարի ամենահանրահայտ սատանիստն է եղել, և նրանից նա ուսանել է, թե ինչպես կարելի է ներազդել մարդկային գիտակցության վրա, ինչպես կարելի է մարդուն գցել հոգեբանորեն ստրկական վիճակի մեջ, և ընդհանրապես դա կոչվում է զոմբիացման, այսպես, երևույթ, և ինչպես զոմբի դարձնել մարդկանց։ Ինչ է ի վերջո զոմբին։ Զոմբին դա այն է, որը չունի սեփական կամքի ազատություն, ինքը կառավարվում է դրսից տրված կամ իր մեջ ներդրված որոշակի կոդերով։ Երբ որ ինքը հանդիպում է հակասության դրսի և իր այդ կոդերի միջև, ինքը անգամ իրավունք չունի մտածելու, ինքը պետք է գա, այսպես ասած, իր առաջնորդի մոտ և նրանից ստանա համապատասխան գիտելիքները այդ խնդիրը լուծելու համար։ Եվ շատ աղանդների մեջ մենք տեսնում ենք հենց դրա դրսևորումը, որ մարդը մտնելով աղանդի մեջ ինքը անմիջապես կորցնում է հոգևոր ազատությունը, որը դեմ է քրիստոնեության հիմնական սկզբունքին, որտեվ եթե մենք բնորոշելու լինենք քրիստոնեական ճանապարհը, այսինքն այն ուղափառ ըմբռնումը, որ մեզ փոխանցում է եկեղեցի ընդհակառակը, այդ ճանապարհով գնալիս մարդը հետս հետ է ազատագրվում է, մարդու հոգին բացվում է, մարդը ոչ թե սկսում է կորցնել իր կամքի ազատությունը, այլ ընդհակառակը մարդու կամքի ազատությունը սկսում է ավելի իր լիակատար կերպին հասնել, և մարդը իր սեփական կամքի ազատությամբ է կատարում այս կամ այն առաքինությունը, և ոչ թե արտաքին ինչ-որ մի ուժի ազդեցությամբ։ Եվ վերջապես սկզբախբյուրների նկատմամբ վերաբերմունքը, սա նույնպես շատ հետաքրքրական է։ Ասենք, ինչպես են աղանդները վերաբերում հիմնական սկզբնախբյուրներին։ Նախ երկու մոտեցում կա, մեկ, որ ընդունում են կամ չեն ընդունում։ Ընդունում են ընդունված սկզբնախբյուրը, բայց ընդունելով այդ սկզբնախբյուրը կամ աղավաղում են այդ սկզբնախբյուրը, ինչպես Եհովայի վկաները, կամ մեկնաբանում կամ մասնակի շեշտադրում են անում, վերցնում են մի, ասենք, հատված Սուրբ գրքից, որը առավել հարմար է իրենց, այսպես ասած, աղանդավորական մտածելակերպին, և ուշադրություն չեն դարձնում մնացած հատվածների վրա։ Եվ կամ էլ ուղակի, եթե եղած հոգևոր սկզբնախբյուրներ արդեն Սուրբ գիրքը նրանց չի բավարարում, նրանք, այսպես ասած, հայտարարում են, որ իրենք ունեն նոր մարգարեություններ
կամ իրենց տրված է ինչ-որ նոր հայտնություն և տրված է նոր ճանապարհ, այսինքն եղած սկզբնաղբյուրները արդեն իրենց սպառել են և իրենցով տրված է նոր ճանապարհ մարդկությանը։ Մի խոսքով, աղանդավորությունը իրենից ներկայացնում է բազմաճյուղ շեղում, և եթե 4 պահ մենք արձանագրենք, ապա առաջինը դա նրանց տեսական շեղումն է ուղափարդավանությունից, երկրորդը նրանց վարքի կամ ապրելակերպի որոշակի ծայրահեղ դրսևորումները կամ տարօրինակ կանոններն են, որոնք նաև ունենում են շատ հաճախ հակասություն ոչ միայն ընդունված մշակութային կերպերի հետ, այլ անգամ պետական համակարգերի հետ, նրանք օրինակ օրենքներ չեն ընդունում զանազան կամ այսպես ասած ծայրահեղ վերաբերմունք ունեն այդ ամենի նկատմամբ։ 4 հանգամանքը դա անհատներից կախման մեջ հայտնվելն է, այսինքն այդ ազատությունը կորցնելն է 3-րդ կետը, և 4-րդ կետը փաստորեն դա արդեն իղած հոգևոր սկզբնաղբյուրների վրա, որոնք համարվում են հայտնությամբ տրված որոշակի վերաբերմունքն է։ Տերեր, ես կուզենայի մի փոքր խոսենք ձեր նշած 3-րդ կետի մասին, որն է ազատության կորուստը և կախվածության մեջ ընկնելը։ Իհարկե, սա շատ կարևոր կետ է, բայց այնուամենայնիվ ինչպես է հնարավոր ընկալել այդ պահը, ինչպես կարելի է տեսնել, որ այս կամ այն մարդը ընկել է կախվածության մեջ, կամ միգուցե այդ մարդը ուղղակի անկեղծորեն հավատում է այդ սկզբունքներին և հետևում է, այլ ոչ թե ինչ-որ կախվածության մեջ է ընկած, ինչպես կարելի է տեսնել, որ մարդը ընթանում է ազատության ճանապարհով, բացվում է իր ներքին ազատությունը, և ընդհակառակը, որ ինքը ինչ-որ մոլուցքի մեջ է կամ մոլորության մեջ է։ Շատ կարևոր սա հոգեբանական հարց է, և գոյություն ունի շատ պարզ բանալի սա տեսնելու։ Երբ որ մարդը փակ է ընդհանրապես արտաքին ինֆորմացիայի նկատմամբ, սա արդեն լավագույն վկայությունն է, որ այս մարդու մեջ ինչ-որ մի բան այն չէ, նա չի լսում դիմացինին։ Հոգեբանության մեջ ասում են, որ սա հոգեկան խախտման արդեն առաջի ախտանշանն է։ Աղանդավորական շարժումների ներկայացուցիչների հետ երբ որ խոսում ես, և սա բոլորն են ասում, մարդիկ առաջի բանը որ նկատում են, որ նրանք քեզ չեն լսում, նրանք սպասում են, որ դու վերջացնես քո ասածը, նույնիսկ իրենք ունեն ներքին հրահանգ ոչ միայն չլսելու, ընդհանրապես մերժելու այն ամենը, ինչ որ դու ասում ես։ Այն ինչ որ դու ասում ես ունի որոշակի մոտիվ, ինչ որ հարցադրում, իրենք ունեն դրա ստանդարտ մոտեցումը իրենց մեջ դրված, և իրենք սպասում են, որ դու վերջացնես, իրենք քեզ ինչ-որ պատասխան տան, այնպես ինչպես որ գրանցված էր իրենց մեջ։ Եթե իրենք չգտան դրա պատասխանը իրենց մեջ, իրենք նույնիսկ անգամ իրավունք չունեն մտածելու, նրանք պետք է գնան խորթակցեն իրենց առաջնորդների հետ։ Շատ հաճախ է պատահել, որ մեր զրույցների ժամանակ իրենք չեն ունեցել այդ պատասխանը, ասել են պետք է խորթակցենք մեր առաջնորդների հետ, և որոշակի, այսպես ասած, պատասխան ստացած ետ են վերադարձել։ Ուրեմն մարդը կորցնում է ռեալիզմի զգացողությունը, մարդը կորցնում է իրականության զգացողությունը, նա հայտնված է ներքնապես փակ մի համակարգում, և այդ համակարգից դուրս չի գալ։ Շատ հատկանշական է, օրինակ, եթե վերցնեք Եհովայի վկաների վարքի կոդեքսը, ինչ կարելի է, ինչ չի կարելի անել, օրինակ, Եհովայի վկաներին։ Եհովայի վկաներին չի կարելի կարդալ ոչ եհովայական գրականություն։ Սա շատ հետաքրքրական բան է, սա ցույց է տալիս այդ համակարգի բացարձակ փակ լինելը։ Նաև վախ կա այդտեղ, որ միգուցե եթե մարդը կարդա և մտածի, հանկարծ ինքը կարող է թողնել այդ աղանդավորական շարժումը։ Ուրեմն կա բավականին մեծ ճնշում մարդկային գիտակցության վրա և պարտադրում որոշակի կանոնների։ Իհարկե, նաև այստեղ կան որոշակի տարրեր, որ գրավում են մարդկանց, չեն կարող ասել, որ աղանդավորությունը ամենևին էլ գրավիչ չի, այդ պարտադրված համակարգում նաև լուծվում են որոշակի խնդիրներ։ Մարդը, օրինակ, ձեռք է բերում հոգեկան կոմֆորտի զգացողություն, մարդը, ասենք, օրինակ, թողնում է ծխել, կամ մարդը, այսպես ասած, եթե խմում է, հրաժարվում է խմիչքից և այլն, բայց պետք չէ կարծել, որ նորմալ քրիստոնյա դառնալով, ես ուզում եմ մեր ունկնդիրները ճիշտ հասկանան, պետք չէ այսպիսի բաներից հրաժարվել։ Ընդհակառակը, շատ մարդիկ, որոնք գալիս են եկեղեցի, նորմալ ազատ ճանապարհով գալիս են հավատքի, նույնպես թողնում են ծխելը, նույնպես թողնում են խմելը, և դառնում են նորմալ և պարկեշտ մարդիկ, այսինքն այդ անելու համար անպայման չի գնալ այս կամ այն աղանդի ներկայացուցիչ դառնալ, բայց իրենք ունեն նմանօրինակ խայծեր, որոնցով որսում են մարդկանց։ Եվ ի վերջո պետք է մի բան էլ հասկանալ, որ մարդը ժամանակակից հասարակության մեջ գտնվում է մեծ ստրեսային բեռի տակ,
հոգևոր տվայտանքների մեջ, հոգևոր փնտրումների մեջ։ Եվ ահա այդ իրավիճակում գտնվող մարդը, որը փնտրում է ճշմարիտ հոգևոր խաղաղություն եւ ճանաչողություն, ինքը կարող է հայտնվել այս աղանդավորական ցանցերում, որտեւ նրան տալիս են նման բանի տպավորություն կամ այդ խաղաղության ու ճշմարտության մի կեղծ վիճակ, եւ մարդը կարծում է, որ հենց սա է ճշմարտությունը, որին ինքը ձգտում էր։ Հենց սա է կրոնական կյանքի նպատակը։ Ավելի, այսպես ասած, կոպիտ մի օրինակ բերեմ խոսքիս մեջ, որպեսի հասկանալի լինի։ Մարդը ունի լուրջ ֆիզիկական հիվանդություն։ Այդ հիվանդությունը բուժելու փոխարեն մենք այդ մարդուն տալիս ենք անընդհատ ցավազրկող հաբեր, կամ այդ հիվանդությունը բուժելու համար մենք այդ մարդուն ներարկում ենք թմրադեղեր, նարկոտիկներ ենք ներարկում, որպեսի ինքը չզգա իր ցավերը։ Եվ ասում ենք, որ մենք քեզ բուժում ենք։ Եվ ինչ որ առումով, եթե կոպիտ արտահայտվելու լինենք, աղանդավորությունը դա ուղղակի հոգևոր թմրամոլություն է։ Տերեր, այս հարցը քանի որ շատ կարևոր է, ես կուզենայի այս հարցի մեկ այլ տեսանկյուն ևս քննարկենք։ Նմանատիպ երևույթները արդյոք հնարավոր չեն քրիստոնեական ներսում դրսևորումներ գտնել։ Ի վերջո մենք գիտենք այդ խոստովանը հայրության ինստիտուտը կա, որտեղ մարդիկ ամբողջովին իրենց, այսպես ասած, փրկության գործը հանձնում են խոստովանահորը, եւ ի վերջո քրիստոնեական պատմության մեջ էլ տեսնում ենք ինչքան դեֆորմացված երևույթների է բերում այս ամեն ինչը։ Դուք արդյոք չեք տեսնում կապ այս երևույթների միջև, արդյոք քրիստոնեական մեջ ինքնին հնարավոր չի ծնուն դառնի նմանատիպ կախվածության, ոչ ազատության մի ճանապարհ։ Անշուշտ հնարավոր է այդ աղանդավորությունը, որ մենք ասում ենք, որը կոնկրետ ունի արտահայտություն այս կամ այն աղանդավորական շարժման մեջ, այդ աղանդավորությունը ունի նաև իր ենթագիտակցական կերպը, իր հոգեբանական կերպը, եւ դա այսպես թե այնպես առկա է ցանկացած մարդու մեջ, որը ճշմարտապես կանգնած չի հոգեոր ճանապարհին։ Եվ հնարավոր է նաև գնալ եկեղեցի, հնարավոր է նաև հետևել ծեսերին, հնարավոր է նաև այսպես որոշակի քրիստոնեական կյանքով ապրել, բայց ներքնապես կամ ենթագիտակցաբար կամ մասամբ աղանդավորական սկզբունքներ ունենալ։ Այսինքն աղանդը չի միայն դավանության հետ։ Ոչ, աղանդը դա ըստ էության ինչ-որ հոգեբանական սպեկուլյատիվ վիճակ է։ Երբ որ դու փորձում ես այդ ճշմարտությանը հասնել ոչ թե իր բնական ճանապարով կամ այն ճանապարով, որ դա Աստծուց է քեզ տրված, այլ փորձում ես արհեստականորեն, այսպես ասած, այդ ճշմարտությունը ձեռք բերել, քո մոտ առաջանում է գայթակղություն, ինչպես օրինակ Ադամի մոտ առաջացավ։ Ադամին տրված էր բնականորեն այդ հնարավորությունը, բայց ինքը փորձեց դրան հասնել Աստծուց դուրս մի ճանապարով։ Կարող ենք ասել, որ աղանդավորությունը հենց առաջացավ Ադամի մտածելակերպի մեջ, եւ մարդը շատ հաճախ է դա անում, որովհետև մարդը անհամբեր է, որովհետև մարդը ագահ է, զանազան հատկություններ ունի մարդը, որոնք նպաստում են այդ աղանդավորական խառնվածքի ձևավորմանը։ Մարդը 5 րոպեում ուզում է դառնալ քարոզիչ, 5 րոպեում ուզում է դառնալ սուրբ, ուզում է հաղթահարել այն ամբողջ ճանապարհը, որ մեծամեծ սուրբերը, եկեղեցու հայրերը, առաքյալները, մարգարեները իրենց ամբողջ կյանքում են միլիմետր առ միլիմետր հաղթահարել այդ ճանապարհը։ Գիտեք, քրիստոնեությունը նրա մեջ չէ, որ ես այսօր 10 կիլոմետր վազեմ եւ վաղը 20 կիլոմետր հետ թռնեմ, ինչ որ աղանդավորության մեջ է տեղի ունենում։ Պետք չէ նման օրինակ հոգեբանությամբ տարապել։ Քրիստոնեությունը ամեն օր միլիմետր առ միլիմետր Աստծուց քեզ տրված ճանապարհով քայլելն է։ Դեր այդ աղանդավորության, վտանգավորության խնդիրը ակնհայտ է։ Այնուամենայնիվ կա հետևյալ տեսանկյունը։ Երբ որ երկրում գործում են բազմաթիվ կրոնական շարժումներ, ներառյալ աղանդավորական շարժումներ, դա ստեղծում է որոշակի մրցակցային դաշտ եկեղեցու համար, եւ եկեղեցին դրանից արթնանում է եւ ավելի ճանասիրաբար է, այսպես ասած, լցվում իր առաքելական գործին։ Ինչ վերաբերվում ունեք այս տեսանկյունի նկատմամբ։ Ես չեմ կարծում, որ աղանդավորական շարժումները պետք է արհեստականորեն ակտիվացնել երկրում, որպեսզի եկեղեցական կյանքը ակտիվանա դրանով, որտեղ իհարկե կան հիվանդությունների դեղամիջոցներ, բուժումները կան այդ հիվանդությունների, բայց չափից ավելի հիվանդացնել հասարակությունը չի կարելի։ Բայց դերեր, կարելի է մի պատմական զուգահեռ անցկացնել։ Քրիստոնեության սկզբնավորման առաջին դարերում ստեղծվեցին բազմաթիվ աղանդավորական շարժումներ, որին ի պատասխան բյուրեղացավ եկեղեցու դավանական ուսմունքը։ Խոսքը այս մասին։ Եթե մենք վերցնենք առաջին 3 տիեզերական ժողովների այդ ժամանակաշրջանը, կարող ենք ասել, որ այդ դավանական ամբողջ լարված պայքարի արդյունքում
բյուրեղացավ եկեղեցվով արդապետությունը։ Եվ դարեր շարունակ, երեք տիեզերաժողովներից հետո էլ մշտապես լարված դավանական պայքար է եղել և եկեղեցին հստակեցրել է իր ուսմունքը։ Բայց սա մի փոքր այլ բան է։ Եթե մենք խոսենք աղանդավորության մասին, այսօր որևէ աղանդավորական շարժման հետ եկեղեցին չունի դավանական պայքարի խնդիր։ Չկա այդպիսի պայքարի խնդիր, որև տեսական առումով այդ աղանները իրենք որևէ նոր բան ընդհանրապես սեղանին չեն դնում։ Առհասարակ աղանդավորական այդ ուսմունքները շատ թույլ տեսական հիմնավորումներ ունեն։ Եվ նույնիսկ իրենք անգամ չգիտեն, որ իրենք արդեն ինչ-ինչ պատմական աղանդների պարզապես նորօրյա տխուր վերարտադրություններ են։ Ասենք օրինակ Եհովայի վկաները չգիտեն, որ իրենք տխուր, այսպես ասած, վերարտադրությունն են արիոսականության։ Բայց սրանք իրար հետ համեմատել չի կարելի։ Արիոսականությունը աղանդ լինելով հանդերձ անհամեմատ տեսականորեն եղել է ավելի լուրջ ուսմունք իր փիլիսոփայական հիմնավորումներով, որոնք մեկ առ մեկ ջախջախվել են եկեղեցու կողմից, քան այսօրվա Եհովայի վկաները։ Բայց իրենք նույնիսկ, որ եթե ասես դու պատմություն գիտես, եղբայր, դու գիտես, որ մի ժամանակ այսպիսի բան է եղել, և եկեղեցին տվել է այդ հարցերի բոլոր պատասխանները համապարփակ կերպով, իրենք անգամ դրան տեղյակ չեն։ Այսինքն այսօրվա աղանդների հետ տեսական որևէ խոսակցություն վարել ուղղակի անիմաստ է, որովհետև իրենք դրանով չեն զբաղվում։ Ընդհակառակը այսօր իրենց հիմնական խնդիրը ոչ թե դա է, այլ մարդկանց որսն է, օգտագործելով երկրի հանգամանքը, օգտագործելով սոցիալական հանգամանքները և այլն, օգտագործելով նաև որոշ մարդկանց բնական դժգոհությունը եղած պայմաններից և այլն։ Այսինքն այսպիսի մասաների մեջ իրենք որոշակի աշխատանք են տանում և նաև օգտագործելով այն հանգամանքը, որ ի վերջո սովետական միության փլուզումից հետո պետք է անպայման, որտեղ մարդը կրոնական արարած է, մարդու մեջ առաջանար մեծ կրոնական փնտրում, ինքնաճանաչողական փնտրում, աստվածճանաչողական փնտրում։ Եվ հենց իրենք այդտեղ ասում են, որ մենք քեզ կտանք ճշմարտությունը, մենք քեզ կհասցնենք դեպի քեզ համար այդ բաղձալի կետը։ Այնպես որ այսօրվա աղանդները որևէ կերպ մեզ չեն օգնում մեր եկեղեցու տեսական դավանությունը հստակեցնելու համար։ Իրենք այդպիսի հարցեր առաջ չեն քաշում։ Երանի թե առաջ քաշեին և մենք միմիայն կշահեինք նրանց դեմ պայքարելով, միգուցե ավելի ադմինիստրատիվ հարցերում օգնեն եկեղեցին ավելի վերակառուցվել։ Անշուշտ այստեղ ռացիոնալ հատիկ կա, և ես կարծում եմ միշտ էլ աղանդավորական շարժումների դեմ պայքարելով եկեղեցին իր ներքին փորձառության մեջ հարստանում է, և ինչ որ առումով կարելի ասել, որ նրանք օգնում են մեզ առավել հստակեցնելու մեր քարոշչությունը և առավել զորացնելու։ Բայց անկեղծ պետք է լինենք, որ այսօր աղանդների դեմ պայքարելու լավագույն ուղին ոչ թե պետք է մենք փորձ անենք նրանց հետ հակադրվել և այլն, այլ մենք պետք է մեր եկեղեցվո ուղափառ վարդապետությունը, Սուրբ գրքի ուսուցումը, մեկնաբանությունը, մեր հզոր ժառանգությունը մեր ժողովրդին տանք և հաղորդակից դարձնենք մեր ժողովրդին իր բուն հոգևոր արժեքների հետ։ Եվ սա շատ լուրջ կերպով է ընդունվում մեր ժողովրդի կողմից։ Մեր փողոցային հարցումները, ի դեպ, ցույց են տալիս, որ այս ժողովրդի 95% ճնշող մեծամասնությունը գիտակցաբար կամ ոչ այդքան գիտակցաբար հայ առաքելական եկեղեցու հետևորդներ են, կամ ուղակի հարգողներ են հայ առաքելական եկեղեցու։ Այնպես որ աղանդավորություն կոչվածը կամաց-կամաց մեր երկրում արդեն ուրվագծում է իր շատ փոքր, այսպես մի մասնիկ լինելով հանդերձ, այսինքն որպես փոքրամասնություն, և կարող եմ ասել, որ իրենք շատ ուրճացնում են իրենց չափսերը, քանակները և այլն և այլ։ Եվ ես գիտեմ, որ նաև մեր ռադիո հաղորդումները լսում են բազմաթիվ մարդիկ, որոնք այս կամ այն պատճառով հայտնվել են աղանդավորական շարժումների մեջ և բավականին բաց են եկեղեցու քարոշչության նկատմամբ։ Եվ նորից ուզում եմ ասել, որ եկեղեցին դա փակ և մերժողական համակարգ չէ։ Եկեղեցին խնդիր չունի աղանդների դեմ չգիտեմ ինչ արշավանքներ սկսելու և պայքարելու։ Ընդհակառակը, եկեղեցու դռները միշտ բաց են բոլորի համար, անգամ այն մարդիկ, ովքեր այս կամ այն պատճառով հայտնվել են աղանդավորական շարժումների մեջ, մենք նրանց էլ համարում ենք մեր զավակները։ Եկեղեցին դա սիրո ճանապարհ է և բաց է բոլորի համար, և յուրաքանչյուր մարդ իր հոգևոր խնդիրների պատասխանը առավել չափով գտնի եկեղեցում, որը իսկապես ամեն հայի հոգևոր տունն է։
Շնորհակալություն Տեր Հայր, թույլ տվեք սրանով եզրափակել մեր այսօրվա զրույցը աղանների մասին, օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։ Հայելուն կնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։